Վերասանուհի Աննա Հարությունյանն այն հայտնելից է ով ժամանակ առ ժամանակ գրառումներ է անում սոցցանցիր էջերում։ Այս անգամ դերասանուհին Instagram-ի story հատվածում լուսանկար է հրապարակել, որտեղ պատկերված է իր ափսեն և գրել է. Որ նշանածած սիրուն լինի, լուսանկարինքից գրել է դերասանուհին։ Նշենք, որ Աննան հայկական շոու-բիզնեսի այն ներկայացուցիչներից է, ում անձնական կյանքը մշտապես քննարկումների կենտրոնում է։ Արդեն երկար ժամանակ է, որ խոսակցություններ են պատտվում, որ դերասանուհին սիրավեպ ունի դերասան Միքայել Պողոսյանի հետ։ Սակայն երկու կողմն էլ մշտապես հերքում են, բայց չի դադարում միասին ներկայանալ հանրային վայրեր։